Բժիշկ բուժքույր մանկավարժ թվարկվածները մարզերում ամենապահանջված մասնագիտություններն են։ Մինչդեռ մայրաքաղաքում բժիշկների, բուժքույրերի ու մանկավարժների պակաս չկա։ Փոխարենը Երևանում ворնա դիրների, խառատների, էլեկտրիկների, վարսահարդարների, կոշկագործների, ապակագործների, խոհարարների հացթուղերի քարի կես զգացվում։ Տրապաճառնային է որ դրոսնավարտողների 51%-ը գնում է բարձրագույն ուսումնական հաստատություն եւ միայն 25%-ն է բավարարվում միջին մասնագիտական կրթությամբ։ Արհեստագործական մասնագիտություն ստանում է շրջանավար դրոսցականների 7%-ը միայն։ Մարտիկ արդեն ի սկզբանե կ્યાંք մտնելով իրենց համար սխալ ընտրություն են կատարում, հետեւաբար Ձերք հետո Ձերք են վերում այնպիսի մասնագիտություն, որով հետագայում դժվարանում են աշխատանք փնտրել։ Ցածր աշխատավարձ եւ ցածր vorակավորում։ Առաջինից դժգոհ է աշխատանք փնտրողը, երկրորդից աշխատանք տվողը։ Բուհական տարիներին կրթության վրա ծախսված կալորի գումարը պահանջված աշխատանքի դիմաց առաջարկվող վարձատրությամբ բուհ ավարտ երիտասարդը չի կարող հետ վերել։ Եվ հակառակը, գործատուն փնտրում է բարձրակարգ մասնագետների։ Մարտը կարող է դերազանցությամ ավարտել իր ավանականը, բայց պատշարել չկարողանա, իսկ շուկայում մեծ է հենց վերջինիս պահանջարկը։ Մայիսին զբաղվացության պետական ղորցակալությունը ներկայացվել ավելի քան 2000 թափուր աշխատատեղ։ Կեսը բանվորների, մյուս կեսը ծառայողական ոլորտի պահանջով։ Զբաղվացության պետական ղորցակալության միջոցով այս տարվա առաջին 5 ամիսներին աշխատանքի փտրել 64900 մարդ, 46600 կանայք, 15800 երիտասարդներ, 2500 տղամարդ։ Աշխատանք գտել է 4277-ը, որից 2572-ը կանայք, 1443-ը երիտասարդներ, իսկ տղամարդ 262-ն են։ Անցյալ տարվա համեմատ հաշվառված գործազրկների թիվը ավելացել է, ասում է Գործակալության պետը։ Դա կարող եմ կապել նաև հետ, որ այս տարի ներդրվել են բազմաթիվ այլ ծրագրեր ու մեծացվել են թանապես այն շահառուների քանակը, որոնք կարող են ընդգրկված լինել պետական ծրագրերում։ Այս տարվանից գործազերկության համար տրվող 18000 դրամ նպաստը հանվել է, փոխարենը նախար庁ը խոստացավ տարբեր ծրագրերի միջոցով գործազուրկներին ապահովել աշխատանքով։ Դրա համար նպաստներից ձևավորված 2 միլիարդ դրամից ավելի գումարի մի, մի մասը արդեն ծախսվել է ձեռնரேցության խթանման նպատակներով։ Եկող կիսամյակ մեկնարկելու է մեկ այլ ծրագիր ևս։ Թերեզակա դայաչան Գևորգ Մանոկյան ժամ առողատական